Ողջույն ժողովուրդ ջան, ես ես եթերը չէի ցանկան անել, ես ձայնագրությունը չէի ցանկան ունենալ, եթե չլիներ սրա նման սրբապիղծ մեկը, բարոյական օրենքների զուրկ, ինքն իրեն ու իր ընտանիքին չխղճացող ոմն վիժվածքը, կներեք, այս բառերը ես այնքան էլ չեմ սիրում օգտագործել հատկապես տղա հանդիսացող անձանց մասով, բայց եթե ինքներդ դիտեք, թե ինչ է խոսում, կհասկանաք ինչու եմ այսպես արտահայտվում։ Եկեք միասին դիտենք, հետո ես անպայման ձեզ կմանրամասնեմ մնացածը։ Խոսքը վերաբերվում է Մարմաշենում իմ կատարած այցին, հենց այդ օրը երեկոյան, մի հատ էլ եմ ես եթեր անում, հետո նա զանգում է ինձ, պայմանավորվում է հանդիպել։ Հաջորդ օրը ժամը 8-ին պիտի հանդիպենք Մալացիա այգում, իսկ այնտեղ երկու այգիներ կա, եթե հիշում եք, Մալացիայի այգում ես իրան չեմ ճանաչում ու իր տարածող տեսանյութում, իր կողմից տարածվող տեսանյութում իբր ինքը եկել է ու գնելը չի եկել, բա տեսեք ես ինչ ուժեղ տղա եմ, իսկ գնելը վախեցավ փախավ։ Եկեք դիտենք, հետո ես մանրամասները կներկայացնեմ, չնայած երկու եթերներով ամենամանրակրկիտ ձևով ներկայացրել եմ ինչ պետք է այդել եմ ասել, այնուամենայնիվ ես տեսանյութը նաև նկարում եմ նրա համար, որ որևիցե մեկը նրա հենց մեկնաբանություններում որևիցե մեկը լեզվին տա, սա տեղադրեմ հենց այնտեղ։ Եկեք հիմա դիտենք ժողովուրդ ջան։ Ինձ համբերություն։ Բարդ ժողովուրդ ջան։ Հիմա հունիսի 2-ը ներկայացնում 20:05 րոպե Երևան քաղաքի Մալացիա Սեբաստիա քաղաքապետարանի հարևանությամբ այգում եմ գտնվում, որտեղ մի սրբապիղծ անպատասխանատու լայքի համար մեռած վիժված տնեց Սարգսյանը կա, ժամը երերը ժամը 8-ին, որ պետք է իր սրբապղծությունների համար պատասխան էի ուզել մենալ։ Ո՞ր տարբերակի կողմնակիցն ես։ Վատ եմ ձևակերպել, ուրեմն նախապես քեզի նախապատրաստեմ գցեմ ես, հրամադրված եմ լավով հետը խոսալու։ Եթե լավովը չգնահատես, ուրեմն գիտեցի որ պատրաստ եմ ոչ լավով է լինելու, բայց կախված է քեզնից։ Սպասը խոսքս վերջացնեմ նոր։ Չես դատի որ չես հասկանա, բացատրեմ որ լավ հասկանաս նոր պատասխանես։ Դա։ Դե ուրեմն տեղ քսես կուկա։ Երբ ակես արման օր ասած։ Հենց եկուց։ Այդ եկուց երիկոնոմուտին կես սպասում եմ Մալացիա քաղաքապետարանի շենքի դեմի այգում։ Всё, եկու ջամուտի Մալացիա քաղաքապետարանի շենքի այդ այգում քեզի ես տեսա։ Այո։ Որպես հավատիչ կուզեք, մի ամեն աղցանը ցույց տամ ժողովուրդ։ Դե աղցանը տեսեք, հա։ Ոչ սենտ է խոսքի։ Մարդը խապեք իրաց հայատը նկարվել է, գծել է էս երենը։ Ռուրան ես։ Կտան է, չէ։ Ոչինչ, քեզի պես վիժվածների տեղը մենք ցույց կտանք։ Դուք լավ գիտեք։ Մեզի պես 100 տարի, քեզի պես 2 միլիոնին ծալլատ ունենա։ Դուք կտան չկաք, որ թթթա։ Այնպես որ պարոտեսը նոր սկսված, ինքը քրիստոնեական պատերազմ եք սարքել, քեզի պես վիժվածներից մինչև չպերզնի, ձեր իրական տեղը ցույց տան։ Մենք նորմալ հայրենիք չենք ունենա։ Այնպես որ այս ամեն ինչը նոր սկիզբն է, գնելի տո։ Դու պատվերով է թե որ մեդիկություն կենեի կուզեի 3 Նիկոլիտան ուտին շոկ լավատերների ցույց տայ որ հելու հնազանդվել։ Բանական այս ամեն ինչը գիտեք ով է մեղավոր։ Ամենաառաջի մեղավորը սուդի պետական իշխանական այդ ուժային համակարգները չկա ոստիկանություն, չկա ԱՏ։ Դուք ով եք вообще։ Թողել եք ենթարկել մենք մեր իսկ ցածր ծրել ենք, իջել ենք այս անմագարտակ վիժվածքների խելքին, ում գելենք։ Ուզենք մենք պատասխան պահանջենք։ Դուք չկա, չէ, ես նույնիսկ պատրաստ էի։ Ամեն տեսակ քայլի, ամեն տեսակ, դիտի նկատի ունեցեք, բայց հանուն իմ հավատի, հանուն իմ քրիստոնեության, հանուն իմ արժանապատվության, որովհետև մենք տղամարդ ենք, ուզենք երկուս մեռնելուց է տղամարդավայել մեռնի, ոչ թե սպես քույրիկների ու խածիկների պես, որ երկու լայքի համար տունը նստած եմ ստատուս դիցեք ու չդեմ շենքը։ Տղային արի նշանակած տեղը ժամը որ արդեն 10 րոպե ուշացել ես, պետք է վախտու ու պեսները, պետք է միշտ վախենալ դու, որովհետև միշտ ամեն րոպե, ամեն վայրկյան ձեր թիկունքում մեր արժանապատվության ստվերը պետք է զգաք։ Դուք պետք է ազատ չշնչեք, դուք պետք է միշտ վախի մտորոտի մեջ եք, որովհետև դուք քույրիկ եք, դուք խածիկ եք, դուք տերյապկա եք։ Իրես լապրիկությունը ստիպել եք որ լապրի բառապաշար օգտագործեք, որովհետև դուք ոչնչություն եք, դուք չկաք հեշման չեք։ Հələ սիգա նոր սկիզբն այնպես որ իշե միշտ ահու սարսափի մեջ մնա տերերիդ հետ հավատեր։ Հիմա հերթով գանք։ Նախ քանի որ դու ինձ հասցեն խոսելուց ասում ես վիժված սրբապիղծ, քեզ հասնում ա որպեսի խլեշ անեմ մեր տուն ընտանիք։ Բայց քանի որ ես չեմ սիրում ընտանիք մտնել ու շատ ծայրահեղ դեպքում եմ մտնում, իսկ այստեղ ես նյութը տարածվելու է, կփորձեմ մի փոքր մեղմ լինել ու խոսել այն բառապաշարով ինչ որ դու։ Լսի այդ բարոյական օրենքների զուրկ
անասունի տեսակ, հիմա ես քեզ հիմնավորում եմ քո բարոյական օրենքներից զուրկ լինելը։ Ժողովուրդ ջան, ուրեմն մարմաշենից գալիս եմ, երեկոյան մի հատ եմ եթերանում, բոլորդ էլ դիտել եք կամ շատերդ գոնե հաստատ դիտել եք։ Եթերից հետո զանգում է սույն սրիկա։ Ձայնագրում է մեր խոսակցությունը, ինչը արդեն բարոյական օրենքներից զուրկ մարդու գործողությունն է, որը հետո պիտի հրապարակայնացնի, դեռ չխոսեմ սրա իրավական բանի մասին, հա։ Ուրեմն, նախ ամբողջ ձայնագրությունը չի դնում է դրել է այստեղ մի շատ կարճ հատվածը, իսկ իրականում 1 րոպե 38 վայրկյան խոսել ենք, զանգում է ինձ ասում է, ես քեզի սպրոս ունեմ անելու, ես լենինականցի եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, քեզի սպրոս ունեմ անելու, այս բանի թեմայով, քահանայի թեմայով, ասում եմ, բարի արա, դու ասա լավով թե վատով, ու սրան ուզում եմ բացատրեմ, որ բուրդի Աստծո ստեղծած անասուն, եթե սպրոս են անում գնում, սպրոս են անում, լավով է գնում, լավով է գնում, վատով է գնում, վատով է գնում, սա կեսից ինձ ընդհատում է, մնացածը արդեն լսեցիք, բան, ասում եմ, զգացի որ չհասկացան, ասում եմ, չհասկացողին, ասում եմ, ես օրինակ, ու մի խոսքով, ով որ կմտածի ես անհասկացող եմ, ասում եմ, ես կհասկացում եմ, ընտրեմ, արդեն ասելիքը ասացա, սա դնենք մի կողմ, հիմա այն մարդիկ ովքեր որ առհասարակ փողոցի հետ կապ են ունեցել, շատ լավ կհասկանան իմ ասածը ինչ եմ ասելու։ Հաջորդ օրը հունիսի 2-ին, հենց այս օրը, որ սա եկել է, մորս ծնունդն է եղել այդ օրը, բայց ես մորս ծնունդին անգամ չեմ կարողացել տանը մնամ, որովհետև զբաղված եմ եղել սույն սրիկայով։ Ասեմ ոնց։ Առավոտյան բնականաբար զարթնում եմ ու ոնց որ նորմալ ցանկացած տղա, առաջինը մի հատ ընկերներիս եմ ասում սենց հարց կա տղեկ։ Բա նվեր։ Մի խոսքով, մեկ էլ օրվա մեջ, նույն տերտերի թեմայով, տեսնում եմ մամուլում նյութերա ֆռնում, որ այդ գործը գնացել է ՀՔՑ, մի հատ իրանց սիրելի իրավաբաններից մեկի կողմից, տեսնում եմ ես արդեն չեղավ, ես արդեն շառա, երևի գործերները թուլ է, գալիս է շառան են, ես էլ հանրային հասարակական մարդ, լավ, իմի ոնց անեմ, չգնալ չի լինի, ես չեմ ուզում զանգեմ, որովհետև ես չեմ սիրում հեռախոսում բազարանելի տարբերություն, որ սրիկաների, ասում լավ տենանք հենց ինչ ենք անում, մեկ էլ, դա արդեն դուրս ենք գալիս, որ գնանք, մեկ էլ երկրորդ զանգն է գալիս ինձ, մի հատ զանգ, այսինքն, հա, հեռախոսա զանգ է գալիս ինձ, երկրորդ թեման ոստիկանության հետ կապված Ախուրյանի քաղմասից ոստիկանը զանգում է տերտերի թեմայով, այն թեմայով, որով ես ապուշը ուզում եմ սպրոս անի, ոստիկանը զանգում ինձ, ասում է, որ մեզ դիմել է այսինչ մարդը, խոսքը այնտեղ Փամփիոնի մասին է, ու մենք բանա, մի խոսքով, մի հատ արի, ասում եմ, լավ չես ընկեր ջան, վերցու կարտա մի հատ նայի տեսանյութը ամբողջովին, ու եթե հարց կունենաս կզանգես։ Իհարկե տեսանյութը նայում է, զանգում է, ասում է, ոնց որ թե ամեն բան նորմալ է, չգիտեմ, ասում եմ, ապեր, լավ, հետո էլի, հա, հետո կխոսանք։ Ու մտածում եմ, ասում եմ, լավ, էսով է գալիս այս շառը, որ մի հարցով է սպրոսանում, որը քաղմասից արդեն զանգել են, միջև ժամ 8-ն է սա եղել, իմ մոծակ ֆիքսացա։ Եվ ՀՔՑ-ել դիմաց է այն մյուս մեկի կողմից, ու մաման անցնում է այս պահին գործով կրյակը։ Ասում եմ, ես սրանք աշկիս ուզում են մի բան գլխից սարքեն, երկու կողմից բանի թքանության մեջ է հարցը։ Սրանք աշկիս մի բան ուզում են գլխից սարքեն, իրավական հիմք ուժեղացեն։ Այնուամենայնիվ, գնում եմ այդ տարածքի ընկերների հետ, իմ ընկերներս բաժանված խմբերի, 1-2 հոգով շրջում են տարածքով, ուսումնասիրում են ով կա, ով չկա։ Իսկ ես դեմքով չեմ ճանաչում սրա։ Հո ամեն անծանոթի չենք մոտենալու, չէ, ասենք դու ես եղել, չէ։ Այսինքն ժամը 8-ին, երբ որ դու տեղ ես հասել, դու արդեն պիտի զանգեր, նկարագրեիր ով ես դու, որ ես մոտենամ, ոնց ես դու։ Հասկանում եք, ես ինքս ինչքան գնացել եմ ում դեմքով չեմ ճանաչել, եթե ես եմ ժամո արել, այստեղ դու մուտիլովկա ես անում, ասում ես ժամո էր արել, չեկավ։ Այդ դրա համար այդ հատվածն ես մենակ գցե։ Ամբողջը որ գցել կը մուտիլովկետ կերևա, բարոյական օրենքների զուրկ սրպապիղծ վիճված։ Մի խոսքով, զանգում եմ, ասում եմ, չէ, որն ես, որ կողմն ես։ Իսկ այգին մեծ է ու երկու կողմում է։ Այս գյադեն, այս մի կողմի բանն է նկարում, իհարկե մի ծառի տակ մեկը իրան ճանաչող չկա, որ մոտենա, ես ինչ գիտեմ, ինձ ով եմ ժամո արել,
ու այ հենց այնտեղից որտեղից որ նկարում է արձանը, տեսեք արձանել երևում է որ հանկարծ չասեք բանման, դա ցույց է տալիս, ես խնդրում եմ, ովքեր կլինեն տարածքում Սեբաստիայի փողոցով անցնեն այդ այգու մոտ։ Ցույց է տալիս որ նա առհասարակ մայթից է նկարել, մայթու կա, այսինքն մի հատ էլ պետք է այգուց դուրս գայինք մայթերով մարդկանց մոտենայինք, չգիտեմ։ Այդպես էլ ինքը չի զանգում, այնտեղ տղերքը շրջում են, ամեն դեպքում ինձ ասում են գնա ջան, մենք ստեղ ենք, դե գիտեք, ընկերներ են եկել են, ուրեմն հարցի համար բոլորս պատասխանատու ենք։ Вообще տարբերություն չկա այդ մոմենտով։ Մի խոսքով, ես մի քիչ հեռու որ հանկարծ շարժուրջ փաթաթվի վծից տղերքը ֆռում են, ասում ախպեր, ոչ մի պատասխանատու բան չկա։ Չի զանգել այդ գատը, ասում չէ ախպեր, չի զանգել։ Մի խոսքով, դու մի ասա, այս ջահելս եկել է, այդպես կանգնել է Էսյանի վրա, ընդ որում էս մյուս այգու մոտ մայթից նկարում է տեսեք ես եկել եմ ու հիմա էլ կանգնել ասում եմ մենք մի 100 հոգով թքած ունենք 2 միլիոնից վրա ուրեմն լսի այս սրպապիղծ դուք այդ 100-ով ձեր համար մի հատ ֆաունա մի հատ միջավայր ենք ստեղծում հիմա բուսական որտեղ լցնելու ենք ձեզ ընդեղ որպես գազանանոց գանք նայենք բան նկարենք չգիտեմ էլի աբորիգենիզմի որոշակի ներկայացուցիչներ որպես ու вообще ոչ մի բան չհասկացող Ուրեմն այս բարոյական օրենքներից զուրկ սրիկան ունի նաև բարձվում է Facebook-յան էջ։ Հիմա Facebook-յան էջը ձեզ ցույց կտամ ու ինքներդ կհասկանաք թե որտեղ է էլի բանում։ Ինչի եմ ես այս եթերը շատը նաև անում ժողովուրդ ջան։ Այս նյութը ինչի եմ շատը նկարում։ Քանի որ վստահ եմ այս սրիկային հետևում են ավելի շատ գյումրեցիներ, որպեսզի գյումրեցիները ճանաչեն ու իմանան սա ով է։ Սա ավտորիտետնի բարոյական օրենքների զուրկ ոչ մի բան է մի հատ, ով քաղմաս տված գործը ու վստահաբար լավ էլ իմանալով որ քաղմաս է տված գործը, մյուս կողմից ՀԿՑ դիմաց գործը ու լավ էլ իմանալով որ ՀԿ, որովհետև հանրայնացած է եղել սա։ Բերել է, եկել է էլի գյոզերով նկարել ու թռել է։ Հասկացար արա։ Հասկացար դու ով ես, այս սրիկա։ Ես մինչև 10-20 ընդեղ եմ եղել, 10-20 Հասկանում ես դու, թե չես հասկանում դու։ Տես դու այգին նկարեցիր, հա, տես մայթից կանգնած արձանը նկարեցիր, տես այգին նկարեցիր, տեսեք գնելը չկա, կարող գիտես այդ արձանի կողքը պիտի կանգնի մայթի վրա արա։ Ու ես քո նման մի խոսքով։ Հիմա ամեն դեպքում սրան ասեցի մի հատ Facebook-ով հասկանամ, կարամ գտնեմ, թե չէ։ Գտա, իհարկե մի էջ չեմ գտել, 2-3 էջ եմ գտել, բոլորը ինքն է։ Դրանցից մեկը, որը որ ավելի վստահ, հա, այնտեղ կնոջ հետ նկար ուներ, բայց խոսք եմ տվել ընտանիք չեմ մտնելու, չնայած վաստակել ես, այնուամենայնիվ տեղափոխվենք քո Facebook-յան էջ հասկանալու դու ով ես, մարդկանց ցույց տալու, ահա։ Սա ուղիղ իր էջն է, որովհետև այստեղ նաև հեռախոսահամար է նշվում եւ այլն, հանդիսացել է նախկին գործադիր տնօրեն Գյումրին առանց տնակների հիմնադրամ։ Սրիկա, մարդկանց տնակների փողը ինչքանով է կերել, մի հատ էլ ասեք իմանամ։ Դա ասեք, մի հատ մենք հասկանանք, էլի։ Դա, որովհետև Գյումրին ոնց որ թե շարունակում է մնալ էլի տնակներով։ Ահա, ինչ որ եթերներ է անում, ինքնա չէ, ժողովուրդ ջան, հովոշի ոչ եմ չափազանցնում։ Ես ինքը չի։ Ցավոք սրտի հիմա արդեն հարվածի տակ է։ Ուրեմն, հարվածի տակ է եկեղեցին։ Սրա եկեղեցին ժողովուրդ ջան, կիսում է այսպիսի նյութեր կեղտոտ վերնագրերով։ Ուրեմն, սրա եկեղեցին հանդիսանում է Աչապահյան Վաշխառուն, հանդիսանում է սրա եկեղեցին սառեցված ոմն մեկը, իրա եկեղեցին է, սառեցված եկեղեցի է։ Սրա եկեղեցին հանդիսանում է ուխտը դրժած, սեփական ուխտը դրժած ոմն Կտրիչ Ներսիսյան։ Սրա եկեղեցին, ահա եւ այդ տեսանյութը։ Սրա եկեղեցին հանդիսանում է մեկը, ով քաղաքական հայացքների համար թևից մարդկանց կարա բռնի դուրս շպրտի, բայց որ գանք մենք ձեր քաղաքական հայացքների համար թևից այդ բռնենք շպրտենք Հայաստանի դուրս։ Ահա գոռալու եք, ասեք քաղաքական հետադմպման ենք ենթարկվում, չէ՞։ Հեսա ես մի հատ նյութ եմ տեսել, այդ եմ ուզում ձեզ ցույց տալ։ Սպրոսանողն է տերտերների մասով, հասկանում եք, չէ՞, ով է, ինչ հացու է։ Կներեք, այստեղ Փալյանն է, դե բնականաբար Աչապահյանն անպակաս է։ Ու իհարկե նաև մասնակցել է ընտրություններին, խնդրեմ, Մարտունն ու Վարդանիկը նա խիստ շահագրգռված է եղել, որպեսզի Աչապահյանը կարողանա նրանց հաշտեցնել, իբր տենց մի հատ հարց կար էլի։
սեփական ընտանիքի հարցերը չհարգողները։ Ահա, այստեղ անգամ Քարոզարշավին ելույթներ է ունեցել։ Խնդրեմ։ Պետք է հներու դեմքի թեմաներ առաջ տաշել ողջույնի հարազատվա։ Այս պահին այստեղ մի համար խոսանշան տեխոր է, քանի որ Դժվար պիտի լինի, բայց ինչ պիտի լինի, սրիկա, դու ինչ ունես խոսալու։ Գյումրին առաստանակների հիմնադրամի աչոտը երբ ենք տենալու վերջը։ Մի հատ հասկանանք էլի։ Մի հատ հասկանանք։ Դուրս ա եկել, ասում է մենք մի 100 րոպով սկսվեց ժողովուրդ, ինչը սկսվեց։ Բոզարշավը սկսվեց, ինչը սկսվեց։ Մարդկանց բան փուրը տալն է սկսվել ձեր մոտ։ Հարա։ Թուլլա վիժվածք։ Եկել է քաղմասի գործով, վրես ուզում է բան սարքել։ Դու սրա քո այդ հետի 100 հոգու ցերեկվա անցած ճամփեկը գիշերով ֆռացել, ապահով եկել ենք տուն, հասկացար։ Հասկացար արա։ Ու լյուբոյ մի հատ տեր չէ, որը ուզում եք եղեք արա։ Եթե որևիցե մեկը արտահայտություն կանի թե քաղաքական հայաստանի համար թե եկեղեցուց դուրս կշպրտեմ, ազգի կլնի։ Հասկացար։ Հասկացար արա։ Ընդ որում, ում համար որ եկել էր սպրոս անելու, այ ոչխար։ Ում համար որ եկել էր սպրոս անելու, ինքը իրա գրառումը ամսի 2-ի առավոտը արդեն ջնջած է եղել։ Դու էդ իշն էիր եկել սպրոս աներ, էդ իշ մուտի լովկա էիր ուզում կացեիր արա։ Այ մուտի լովշիկ, այ էդ եք եղել, սաղի վրա գործ սարքելով, լավերին պաստավկա անելով, ձեր գործերը առաջ եք տարել, հիմա էլ նեղվել եք, որ հակել եք, որ չեք կարում առաջվա պես։ Հասկացար դու ով ես, այս սրիկա։ Դու շատ պուճուր ոմն մեկն ես, որ դնես ցույց տաս, յանինես դու ուժեղ տղա էր գնացել էր, գնելն էլ չեր եկել։ Էլի եմ ասում, ես հիմա հետևորդների ես նյութը դիտող են մարդկանց, բարեկիրթ մարդկանց ակաժն եմ խնայում, որ այն ինչ որ դու վաստակել ես, չարտահայտվեմ, հասկացար, գուրբան կլինես այդ 2 միլիոնից առնվազն 1,5 միլիոն, գուրբան կլինես, սաղի ոտքերը կլվանաս, ջուրը կտանես, տունը, իրիկունները, մամա հետ կասես, թող ուժինի հետ, ընտրիկի հետ, դիմացը դնի խմես, առողջությանը լավ այն ջայլոց, ասում են, հատուկ անասուններ կան, որ տենց բուժվել են, հասկացար արա, դե դավայ, պախարստուց, ու սրանից հետո որևիցե մեկը այս թեման, որ կդնի կվերցնի, թող հարցերի պատասխանի հլը, ոնց ալնում, որ գալիս են սպրոս անելու, ժամոն ստրելք են խպում են, բայց պախնում են մի կողմից քաղմաս, մյուս կողմից հկց, մյուս կողմից էլ գալիս մայթի վրից նկարում են, 2 բար խոսում ու կորում անհետանում են։ Իսկ այգին, եթե գյումրեցի եք ու կամ Երևանից չեք ու չգիտեք, ասեմ, բավականին մեծ այգի է, ծառաշատ այգի է, 2 կողմանի մեջտեղը շենքն է վաճառաշրջան։ Հասկանում եք ինչպիսի բաներ կան։ Ու այսինքն սրիկաները տարբեր էջերով ու ֆեյք էջերով ու եսի մինչերով լցնում տարածում են այն սրբապղծությունները, ինչով որ զբաղված են առավոտից երեկո իրենց 100 հոգանոց դաստով։ Ժամկետն անցած կաբաշկեկի դեմքով, դավայ փախարստուց, ժողովուրդ ջան, ներողություն, ընդ եթե մի երկու տեղ կարող է ձեր նյարդերի վրա ինչ-որ բան ազդես, բայց ճանաչեք այս գյումրեցի սրիկային։ Մեհեր Դավթի Խաչատրյան։ Լավ եք։